Բարև ձեզ, ես Արթուր Մարգարյանն եմ Իջևանից, ծնվել եմ 1968 թվականին սովորական սովետական խորհրդային ընտանիքում և այս ընտանիքում, ուղղակի կարելի ասած անաստված ընտանիքում, ոչ մեկը մկրտված չէր, մենք ծնողները երեք որդի ունեն, ես մեր որդիներից ավագն եմ և այդ աթեիստական անաստված հիմք ա ունեցել իմ կյանքը, որովհետև դե մարդիկ կան պատմեն, թե անաստված շրջանից են, բայց իրենք ասենք հավատացել են, իրենց տատիկն ա իրենց Հիսուսի մասին պատմել, իմ մոտ այդպիսի բան չի եղել, ճիշտ է, մայրս գնում էր մատուրկար, մոմ էին վառում, ես հիշում եմ, երբ որ դպրոցական էի, ես նայում եմ և ինձ շատ պարօրինակ էր թվում այդ բաները, և քանի որ դպրոցում լավ էի սովորում որոշակի, միշտ իրեն հորեղբորս կնոջը ասում էի, որ հավանաբար դուք վերջին սերունդը կլինեք, ես խավարամտությունը ձեզ հետ վերջ կգտնի, և մենք լուսավոր ենք, մենք գիտենք, որ դրանք հեքիաթներ են, առասպելներ են և այլն, թե բարեբախտաբար, թե դժբախտաբար կենսաբանությունն էի մի քիչ լավ սովորում, ավելի լավ, և կենսաբանությունից ցավոք սրտի դարվինիզմը, այս էվոլյուցիայի տեսությունը ինձ հանգեցրեց նրան, որ ես դա հալածյուղի տեղ կարելի ասած ընդունեցի, որ դա իրոք գիտություն է և մարդը անասունից ավել ոչինչ չունի, մահով ամեն բան վերջանում է, հոգևոր որևէ բան գոյություն չունի և նույնիսկ հիշում եմ, որ եթե որևէ մեկը Աստծուց խոսեր, ես կարա իրեն ծաղրեի անգամ մտածեի, ինչ հեքիաթներ է պատմում և այլն։ Եվ այսպիսի դաստիարակությունը, այսպիսի մանկությունը, պատանեկությունը, երիտասարդության մի մասը այնպիսի հիմքերի իմ կյանքին, որ հետո բավականին ավերներ առաջեցրեց, որը այսօր չէի ուզենա, որ իմ զավակները առաջին հերթին և մեր սերունդը նոր սերունդ այս ճանապարհով գնային։ Ուրեմն 18 տարեկանում դպրոցից հետո զորակոչվեցի բանակ, մինչև այդ հերական ընդունվել էի ինստիտուտ և բանակից ծառայությունը իմ մեջ այն համոզմունքը արմատացրեց, որ մանկությունից ես ունեցել եմ, մի զարմանալի բան էր իմ մեջ ձևավորվել, ես ոչ Աստծո մասին գիտեի, ոչ բարոյականության խիստ հետևորդ էի, բայց զգում էի, որ մարդիկ սխալ են ապրում, զգում էի, որ այն չեն, ինչ պիտի իրենք լինեն, չգիտեմ, գուցե պատճառն այն էր, որ մեր թաղամասն էլ լավ թաղամաս չէր բավականին բարոյական տեսանկյունից, այդ փողոցային բավականին այդպիսի շրջապատ էր անհաջող, ես հակված էի միայնության, ավելի շատ ժամանակ ունեի մտածելու, խորհրդածելու, գրքեր էի կարդում և այլն, և շատ էի սիրում մեր բնության մեջ լինել, որովհետև Իջևանը շատ մի գեղեցիկ վայր է, հրաշք վայր է, և իմ կյանքի ամենաոգեշնչող մանկության, պատանեկության այս երևի ասպեկտներից մեկը մեր բնությունն է եղել, որ ուղղակի ամեն գարուն հոգիս ուղղակի ցնցում էր այս բնության զարթոնքից, այդ գեղեցկությունից, և չէի կարում հագենամ, հիացնում էր ինձ ուղղակի ու տեսնում էի, որ ցավոք սրտի մենք մարդիկս այդ գեղեցկությունը չունենք, ինչ բնության մեջ եմ տեսնում, և բոլորի մեջ այդ սխալը, իմ մեջ, իմ մերձավորների մեջ, անգամ ամենալավ մարդկանց մեջ տեսնում էի, որ իրենք չեն ապրում այնպես, ինչպես որ պիտի լինի մարդը, բոլորս թերի ենք, և բանակում մանավան դրանում համոզվեցի, ցավոք սրտի համոզվեցի, որ մարդը կարան լինի ոչ միայն թերի է, կարանի ստոր գազանաբարո, իչնի անասունի մակարդակի և խորհրդային բանակներ դա, 88 թվին բան, 86-ին բանակ եմ զորակոչվել, 88-ին վերադարձել և խորհրդային բանակի ամենավատ մասը կոչվում էր շինարական գումարտակ, ռուսերն ասում են ստրոյբատ, որ պարզ լինի, որտեղ կարգ ու կանոն չկար, որտեղ փնթի կենցաղ էր, որտեղ ուղակի ծաղկում են այդ ամարդկային բաները, որ հետո ես հասկացա, որ սրանք մեղքն էր, որ իմ ներքին էությունը սրանք մերժում էր, թե իմ մեջ, թե իմ շրջապատի մեջ, և ես տագնապով, այսպես խռովված բանակից էլ վերադարձա, և ցավոք սրտի ականատես եղա, որ իմ փոքր եղբայրը սկսել էր իրեն վատը զգալ,
ինձնից 6 տարով փոքր էր ինքը եւ այդ ժամանակ պարզվեց որ հիվանդացել է բավականին լուրջ հիվանդությամբ դպրոցից գալիս էր 15 տարեկան էր երբ որ ես եկա բանակից դպրոցից գալիս էր եւ ասում էր հոգնած եմ պարկում էր եւ ճիշտն ասած իմ կյանքի մեծագույն սխալներից պիտի պատմեմ որ ծնողներիս հետ բախումներ էի ունենում քանի որ կյանքիս իմաստը չէի հասկանում բարոյական չափանիշներ այդպես չունեի այդպես հստակ եւ այլն ծնողներիս հետ անընդհատ կոնֆլիկտներ մանավանդ հորս հետ եւ սրա արդյունքները շատ ծանր էին եւ ամենաշատը կապված էր փոքր եղբորս իրեն շատ էի սիրում եւ երբ որ այդ հիվանդությունը եղավ պարզվեց որ թոքերի քաղցկեղայի մոտ եւ ինքը արագ սկսեց գնալ դեպի քայքայում իր առողջությունը նիհարեց մաշվեց թեև ինքը սպորտսմեն էր բավականին առողջ ամեն տեսանկյունից հետաքրքիր պատանի էր, բայց սկսեց այդ հիվանդությունը իրեն մաշեցնել եւ երբ որ ինքը գտնվում էր ռենտգենիստուտում, այսինքն այդ օնկոլոգիական հիվանդանոցում, ես այդ ժամանակ հեռակայի դասեր էի եւ իմ հարազատներից մեկը ինձ հորեղբորս որդին իր տանն էի մնում, ասաց այսօր գնալու ես Արսենին տեսնես եւ ես չէի խմում ընդհանրապես, խմիչքից հեռու եմ եղել, մի բաժակողի խմեցրեց ինձ, ես էլ տենց մի կերպ խմեցի, հետո ասեց Բարսենի վիճակը շատ վատ է, որպեսի հավանաբար ծանր չտանեմ, երբ որ ես գնացի տեսա այդ հիվանդանոցը եւ ծնողներիս, որ ուղղակի անուժ էսպես իրենց թևերը կախված հուսահատվածը տեղ էին, այդ ժամանակ ես իրեն տեսա լրիվ մաշված, հյուծված, չէի պատկերացնում, որ այդպիսի վիճակ կլիներ, գիտեի, որ հիվանդապատ չգիտեի, որ քաղցկեղա, այդ պահին իմացա, որ գնացի հիվանդանոցում տեսա, եւ իմ հաստատ ատհեստ լինելու ապացույց հեն էր, որ երբ որ ես դուրս եկա այդ հիվանդանոցից, հուսահատված կանգնեցի, անգամ այդ պահին ես չասացի, Տեր Աստված, եթե դու կաս, խնդրում եմ մեր ընտանիքին օգնի եւ եղբորս օգնի, ես բացարձակ չէի հավատում Աստծո գոյությանը։ Եվ դրանից հետո մի քրիստոնյա մարդ ինձ թվում առաքելական հավատացյալ, Արսենին մի փոքր գիրք էր նվիրել, եկել իր հետ խոսել էր եւ հիվանդանոցում իրեն տվել էր Կիպրիանոսի աղոթագիրքը, որը գրաբար էր, որը դժվար էր հասկանալ, բայց Արսենի մոտ ինքս փորձում էր կարդալ դա, թե պատկերացրեք, որ այդ ժամանակ 90-91 թվականին շատ դժվար էր գրաբարը կարդալ, բայց իր մոտ հավատ էր առաջացել եւ ինքը սկսեց, երբ որ հիվանդանոցից դուրս գրվեց, սկսեց որոշակի կուրս անցնելուց հետո քիմիոթերապիայի, սկսեց խնդրտուկ հոգևոր իր մոտ եւ այդ ժամանակ մեր մոտ պենտեկոստեի ուղղությունն էր բավականին սկսել ծավալվել Իջևանում, ես նախ ներկայացնեմ, որ Իջևանը այնպիսի մի շրջան է, որտեղ քահանաց չի եղել, մկրտություն չի եղել, եկեղեցի չկար գործող երկար տարիներ ամբողջ խորհրդային շրջանում, վերջին եկեղեցները 20-ականներին են ուրեմն փակվել, քահանաները կամ աքսորվել կամ վերացվել եւ այսպիսի մի տեղ էր, որտեղ չի եղել ընդհանրապես հոգևոր որևէ ավանդույթ ու մկրտություն, հիմնականում բոլորս չմկրտված էինք մեծ մասը եւ Արսենը սկսել էր գնալ այդ հոգեգալստականներն էին սկսել մեծ թափով այդ հոգևոր այդ հետաքրության շրջաններ 88-ի երկրաշարժից հետո եղավ, երբ որ մարդկանց մոտ հոգևորի հանդեպ ծարավ առաջացավ այս խորթային միության փլուզման հետ եւ այդ հոգևոր զարթոնքի շրջանում Արսենը սկսել էր գնալ հոգեգալստականների մոտ եւ ընկերս էլ նույնպես ինձ ասում էր գնանք, ես ուղղակի գնում եմ եւ հետարքվում կողքից նայում, բայց իր տեղը չգտավ ինքը այնտեղ եւ դրանից հետո եղբայրակցության քարոզիչներից ուղարկվեցին 92 թվականի ամռանը Իջևան, եղբայրակցության հոգևոր զարթոնքը ինչքան գիտեմ սկսել էր երկրաշարժից հետո 88-ից հետո 90 թվին Երևանում եւ 92-ին առաջին հավաքներն եղան, որովհետեւ Հովի Գեղբոր իր անոր ընտանիքը Իջևանում էր, երկին Իջևանից էր, ինքը եկել էր պարզապես այդ մարդկանց հետ խոսելու, որովհետեւ իր աներցակը այդ ժամանակ բավականին լուրջ առողջական խնդիրներ ուներ, եկել էր իրենց հետ խոսելու, հետո իրենց տանն էին սկսել հավաքվել, հետո սեպտեմբեր ամսին 92-ի սեպտեմբերին սկսեցին հավաքվել մշակույթի տանը, արվեստի դպրոցում, որտեղ որ մեզ տեղ են տալիս, որտեղ որ կուզեին մեզ թույլ տալ, եւ հիշում եմ,
Մի 8-10 հոգի հավաքվելով որոշեցին, որ սա եղբայրակության հիմնադրումն է։ Այդ ժամանակ եղբայրներս ինձ երկար համոզելուց հետո Արմենն ու Արսենը ինձ տարան աղոթաժողովի, աթեիստի տարան եղբայրակության աղոթաժողովի։ Ես ինչ պատկերացում որ ունեի ավետարանի մասին, ընդամենը ներս մտնելով րոպեների ընթացքում հեղաշրջվեց։ Ինչ էր տեղի ունենում։ Ուրեմն, հիշում եք Կորինթացիների խթում Պողոս Առաքյալն ասում է, որ երբ որ ձեր հավաքներում մարգարեություն լինի, երբ որ մարդիկ Աստծուց առած խոսեն, Աստծո զորությամբ, եթե մտնեն տգետներ կամ անհավատներ, իրենց սրտի խորհուրդները պիտի հայտնվեն, իրենք պիտի ընկնեն ծնկների վրա և խոստովանեն, որ Աստված ձեր մեջ է։ Ուղղակի ապշեցուցիչ բան էր։ Ես մոտավորապես այսպես նկարագրեմ, որ ես չէի փնտրում Աստծուն, բայց ինքը ինձ փնտրեց ու գտավ։ Ես գնում էի լրիվ հակառակ ուղղությամբ, բայց ինքը տեսնելով իմ ծանր վիճակը, այդ դառնացած վիճակը, որովհետև ուղղակի ապրելու խթան չունեի այդպես նպատակ։ Ինձ թվում է աթեիզմ ուղղակի դրան ատանում, կամ մարդուն զրկում է ապրելու նպատակից, կամ էլ կեղծ նպատակներ է, ուրեմն իրան փորձում այդպես պարտադրի, որոնք հետո նույն հուսահատությանը կարան հանգեցնեն, վաղ թե ուշ, գոնե կյանքի վերջում, որով դրա համար այս անաստվածությունը, սրադառնությունը ես ամբողջությամբ ճաշակել եմ ու սրանցից մեկը հենց այդ հուսահատություն էր դառնությունը։ Պատկերացրեք մեր վիճակը, 92 թվականին Իջևանում անգամ Իջևանին խփեցին ադրբեջանցները հրթիռներով, ռմբակոծություն եղավ, ճիշտ է մեծ ավերածություններ չեղավ, բայց մենք անընդհատ այդ կրակոցները գյուղերին, որ խփում են, գիշերներն էին լսում, սահմանամերջ շրջան էր, տագնապ էր, պատերազմը մեզնից հեռու չէր, իհարկե գյուղի բնակիչները, որոնք այդ թաքնվում էին այդ ռմբակոծություններից, շատ ավելի ծանր էին իրենք տանում սա, քան մենք, բայց էլի այդ նույն տագնապը կար։ Ես գումարեք սրան, այն որ արդեն ես այդ աննպատակ կյանքն էի ապրել, այդպես ջախջախված մտածելակերպ ունեի, ամեն ինչից հոգնած, գումարած դրան իմ եղբոր հիվանդությունը, գումարած դրան ծնողներիս հետ եղած կոնֆլիկտները, սրանք շատ ծանր մի, այդպիսի խավար վիճակ էր, կարծես մեր ընտանիքի համար էր, և ես երբ չէի գտնում, երբ որ ես մտա այդտեղ, այդ ժողովարան, այդ հավաքի վայրը տարօրինակ բան տեղ ունեցավ, ասեմ, որ մինչև այդ նաև երկրաշարժ իմ վրա շատ ազդեց, երբ որ բանակից եկա, ժամը 12:20, ես դեռ քնած էի, որտեղ կյանքի նպատակ չունելով ուղղակի այդպես անիմաստ գոյություն էի քաշտալիս, երբ որ երկրաշարժ եղավ, ես ու մայրս էինք մենակ տանը, և շատ ուժեղ էր Իջևանում, ալիք ինչ-որ ձևով լորուց թափանցել էր դեպի Իջևան, բարձրահարկ շենքի 4-րդ հարկում, ուղղակի ամանները թափվում էր այդ մեր պահարանների ջարդվում, լավավոր շուրջ եկավ, և ուղղակի ես պարզ տեսա ավան իրականությունը, 22 տարեկան է այդ ժամանակ, 20 տարեկան էի կներեք բանակից նոր էի վերադարձել, և երկրաշարժը ինձ շատ վախեցրեց, դրանից հետո այս ամենը նավթային լարման, գերլարման, որոշակի խանգարման առաջ բերեց իմ մեջ խանգարում, որի հետևանքով անքնություն ունեի և անընդհատ լարված է, գիշերը որ պարկում է, ի միջալյուս բանակում է նորմալ չէի քնում, և հիմա երկրաշարժից հետո այդ ամեն բանը իմ մեջ կարծես ինչ-որ անընդհատ լարված մի իրավիճակ կար, գիշեր ցերեկ հոգնած էի, չէի հանգստանում, անընդհատ այդ ներքին այդ լարումը սպառում էր իմ ուժերը, ջլատում, և գումարած դրան, որ մենակ ես չէի այդ ժամանակ, մեր ժողովրդի մեծ մասը ապագայի հույս չուներ, Ադրբեջանը մեզանից բազմապատիկ հզոր էր իր թե տեխնիկայով, թե հնարավորություններով, և Հայաստանը համարյա հույս էլ չուներ, որ հաղթանակ կտանի այս պատերազմում, և այս վիճակում պատկերացրեք, որ Աստված որոշում է փնտրի ու գտնի մեզ և ինձ, և ուղարկում է իր պատգամաբերներին Իջևան, և ես գնում մտնում եմ այդ ժողովարանը և ապշում, ուղղակի այն ինչ որ խոսվում էր, ես չէի լսում մենակ ականջներով, ես լսում էի սրտով, հոգով, իմ ամբողջ բջիջներով, ամբողջ ճեղությամբ, ինչպես ասում է Սուրբ Աստծո խոսքը կենթանի ա ու զորեղ,
aveli nergortsun hatu kan amen yerksayrus sur vor tapantsum e michev hoku shinchi bajaman sahmana michev hodvasner nu tsutsa khnum sarti khor khortner nu mtatsuneri inch er tel unenem yes inchi masin mtatsumei inch problem unei inch tsaver unei ughaki kharuzi ch dranits er khosum dzezanit shateri tavanabar etpisi ban tsanota bats miayn ait cher vor hents et nyutner khosum Da, կենթանի խոսքեր, որ ուղղակի թափանցում էր իմ ամբողջությունը, ես լսում էի ամբողջությամբ ոչ միայն ականջներովս։ Եվ թե ինչպիսի մի հանգստություն կար, ինչպիսի Աստծո ողորմության սիրո ներկայություն անպատկերացնելիա։ Ինձ թվում է, դա մենակ ես չեմ զգացել այդ տարիների այդ ֆանտաստիկ այդ ուղղակի անպատկերացնելի երևույթը, որ Աստծո ներկայությունն է, եւ գիտեք ինչ եղավ, մի երկու հավաքից հետո հիշում եմ, մի անգամ ոտքի վրա էի կանգնած տեղ չէին տվել, մեզ ֆոյեում էին տեղ տվել մշակույթի տան, կանգնած լսում էի, չգիտեմ որիորդ հավաքներ, հանկարծ զգացի, որ ներսիս այդ լարումը այդպես կտրվեց մի անգամից, խաղաղություն եկավ, գնացի տուն և 13 ժամ քնեցի, որ անքնություն ունեի, այդ օրն էլ ինձ գործի էին ընդունել, ծնողներս փորձել էին ինձ արթնացնել, մայրս չէր կարեցել, ասի ինչի ուշացել եմ, ժամը 11-ն է, 9-ին պարկել եմ, 11-ին արթնացել, Ինչի՞ չես վերկացի, համա փորձեցի քեզ վերկացնեմ, ցնցեցի չկարեցար վերկենաս։ Եվ վերկացա, կարծես գտել էի մանկությունս, վերադարձել էի։ Ես տեսա, որ այն ինչը, որ ես փնտրել եմ կյանքումս անգիտակցաբար, ես գտել եմ։ Ուղղակի հրաշք էր տեղ ունեցել, և ես հրաշքի մեծագույն շրջադարձ եղավ 1992 թվականի դեկտեմբերի 25-ին, երբ որ եղբայրակցության ավակը Համլետ Զաքարյանը մեր քարոզիչները իր մասին պատմում էին, որ լավ կլինի իր հետ ծանոթանա, եկավ Իջևան և էլի արվեստի տանը, այդ արվեստի դպրոցում մենք մի փոքրիկ սենյակում հավաքում էինք, ուրբաթ էր այդ օրը, և ասաց, որ և ուղղակի Աստված նորից սկսեց սրտիս հետ խոսել, և այնպիսի ուրախություն էր, այնպիսի երանություն, այնպիսի լույս, դրա համար ես շատ ծանր եմ տանում, երբ որ ասում են 88-ից միջև այդ 92-93, երբ որ կոչում են մութուցուրտ տարիներ, որովհետև դրանք մեզ համար անձամբ ինձ համար լուսավոր, սքանչելի Աստծո այցելության տարիներն էին։ Եվ դեկտեմբերի 25-ի այդ աղոթաժողովից հետո հաջորդ օրն էլ Համլետ եղբայրը մնաց և աղոթաժողովը շաբաթ առավոտյան էր, և այդ օրը ես ուղղակի առանց որևէ պարտադրանքի ազատորեն ուղղակի ամբողջ սրտով, փափագով ծնկի եկա և այդ ժամանակ դարձի ապաշխարության կոչ էին անում, որ ովքեր որ ուզում են իրենց կյանքը Քրիստոսին հանձնեն, թող աղոթեն և Աստված իրենց կընդունի։ Եվ այդ ժամանակ ուղղակի ոչ մեկին չէր սովորեցրել, մենք հոգևորականներ չունեինք, որ ասեին ձեր մեղքերը ասեք, ես ծնկի եկա և չնայեցի շուրջս ինչքան մարդ կար, խնդրեցի, ասեցի, Տեր Հիսուս, ես մինչև այսօր մեղք եմ գործել քո դեմ, ինձ ստեղծողի, իմ տիրոջ դեմ, դու որ ինձ համար քո կյանքն ես զոհել, քո սուրբ արյունն ես թափել, իմ մեղքերը ների, մանավանդ շեշտեցի, որ ծնողներիս անհնազանդ եմ եղել, ես մեղքս ուղղակի խոստովանեցի և վատ զավակ եմ եղել, վատնել եմ իմ կյանքը անիմաստ ձևով ապրել, և այդ ժամանակ արդեն ինստիտուտից ուղղակի դու իմ կամքով թողել է ինստիտուտը, դուրս էի մնացել, ասացի վատնել եմ ամեն բան, խնդրում եմ իմ կյանքի նոր սկիզբ դնես, և երբ որ ոտքի ելա, լրիվ նորոգված էի, թեթևացած, այն ինչը որ Աստված սկսել էր իմ մեջ կատարել, այդ օրը արդեն անշրջելի իրողություն դարձավ, ես իմ կյանքը իրեն հանձնեցի, այդ օրը նույնիսկ հարսանիքն էր մորքուրիս աղջկա, մորաքրոջս աղջկա, ես հատուկ մնացի այդ հարսանիքին, չգնացի, ասացի հետո կգնամ, աղոթաժողովին մնա, և հիշում եմ, երգում էին աղտոտ շորերը վրայից անեք, չքեղ պատմության նրան հագցրեք, այդ անառակ որդու դարձի երգը, և փառք Աստծուն այդ օրվա համար, փառք Աստծուն մեր եղբայրների համար, մեր եղբայրակության համար, այն ինչ որ ուրիշ տեղեր էի գնացել հավաքների, չէի տեսել եղբայրակության մեջ ստացա, ճիշտն ասած, միջև այդ ավետարանից մի խոսք էր, դեռ այդ միջև դարձի գալս, թերթիկների վրա էի կարդացել տարբեր տեղեր,
եկեք ինձ մոտ բոլոր հոգնածներ ու բեռնավորվածներ, և ես ձեզ հանգիստ պիտի տամ։ Շատ էր սրտիս կպել ես խոսքը, այն ժամանակ մտածում էի, այս Հիսուսն ասել հաստատ, կարգին չգիտելով է Հիսուսը, դա արդեն այդ մթնոլորտն էր 90-ականներին, սկսել էր լսվել այդ խոսքը, արդեն այդպես ուղղակի ականջիս ծայրով լսում էի, դեռ լրիվ չէի հավատում, բայց լսել էի, ինչ որ ձևի Աստված սկսել էր իմ մեջ գործել, կարդացել էի, և հետո որ կարդացի տակը Մաթեոս ասացի, ափսոս պաստորեն, Մաթեոսն ասել, ոչ թե Հիսուսը, ես դեռ որ դարձի չէի եղել, բայց այդ Հիսուսը այդ խոստում իմ կյանքում իրագործեց, այդ խաղաղությունը շնորհեց ինձ, վախը մահվան հանդեպ, էլ երկրաշարժի վախը չկար, տանը հանգիստ քնում էի, ուրախություն, խաղաղություն, և մանավանդ ծնողներից ներողություն խնդրելը հաշտվել իմ ընտանիքում, սա Աստծո մեծագույն գործն էր, Փառք Աստծո սրա համար, և իմ եղբայրը մեր տան այդպես առաջամարտիկներ հավատի, փոքր եղբայրս Արսենը, 94 թվականի դեկտեմբերի 31-ին ննջեց Քրիստոս աղոթքով իմ գրկի մեջ ուղղակի, և այս հավատը Քրիստոսի վստահություն օգնեց, թե ես, թե մայրս, թե եղբայրս, մենք հուսահատությամբ չտանենք այդ բաժանում, այլ վստահ լինենք, որ ինքը Քրիստոսի մոտ գնաց, որովհետև երբ որ ես շատ այդպես դառնացած աղոթում էի, ասում էի, Տեր Աստված, ինչի՞ր են չես բժշկում, որովհետև որոշակի լավացում եղավ իր մոտ, դարձի գալուց հետո, երբ որ սկսեց եղբայրակցությունը գործել Իջևանում, ինքը կազդուրվեց, հետո նորից հիվանդությունը կրկնվեց, և երբ որ ես շատ այդպես սրտանց աղոթք էի անում, Աստված պատասխանեց մեր քրիստոնյաների միջոցով, որ ինքը պատրաստ է երկնքի համար, և սա իմ սրտին խաղաղություն տվեց, և կարողացանք Աստծո կամքը ընդունել այն հույսով, ես գիտեմ, որ ինքը երկինք ա գնացել Քրիստոսի մոտ, մեզ համար աղոթում ա, բայց հիմա մեր ջանքը հենա, որպեսզի մենք է գնանք, որպեսզի միասին լինենք, որ այս ճանապարհը կարողանանք Աստծո Փառքի համար մինչև վերջ քայլել, որը հեշտ ճանապարհ չի, անկեղծ ասեմ, 92 թվականից, ուրեմն 93-ի ապրիլի 16-ին մկրտվեցի, և գտնում եմ, որ սա շատ լավ է, եղբայրակցությունը ասում է, որ մարդ պիտի նախ դարձ ունենա աղոթի, շատ լավ կնի, եթե իհարկե մանուկ տարիքից մկրտված լինի, բայց այս դարձի գալը կարևոր է, եթե չափահաս մարդը ուղղակի մկրտվում է, որ հայ դառնա, կամ որ այդպես է պետք առանց նախապատրաստության, էլի Աստծո շնորհ իհարկե իր վրա կա, բայց այս դարձի գալը և գիտակցաբար մկրտվելը շատ օգտակար է, և 93-ի ապրիլի 16-ին իմ մկրտությունն էր, և դրանից հետո այսօր հայ առաքելական եկեղեցում է եղբայրակության ծիրում, այսքան տարի Աստված առաջնորդում է ինձ, իմ ընտանիքին, և անկեղծ ասեմ, շատ է եղել, որ ես թույլ եմ եղել, ընկել եմ, հավատարիմ չեմ եղել, բայց Փառք եմ տալիս մեր Տեր Հիսուսին իր հավատարմության համար, որ երբեք չի թողել, ես պարտվել եմ, ինքը իմ մեջ չի պարտվել, ինքը միշտ հաղթող է, ինքը միշտ նորոգել է, միշտ ոտքի է կանգնեցրել, միշտ հաղթություն է շնորհել, մեծ փորձություններ են եղել մեզ նեղություններ, բայց Աստված միշտ փառավորվել է իր ողորմությամբ, իր ազատելով, ուղղակի ես քանը կասեմ, շատերը կվկայեն, որ իրենք հավատացյալ են եղել, իրենց հավատը ուրիշ կերպ է դարձել, իրենց կյանքն ա փոխվել, իմ մեծագույն ձեռբերումը Աստծուն գտնելն էր, որտեղ աթեիստս, ես էր իմ դարձը, Աստծուն ճանաչելը, իր ներկայությունը կյանքս լրիվ հեղափոխեց, և ես հավատում եմ, որ այս ընտանիքս, որ ունեմ, քրիստոնյա ընտանիք, կինս, զավակներս, երեք դուստրերս, Աստծո նվերն ինձ համար, և Քրիստոսով այս ընտանիքս կազմվել, և շատ եմ ցանկանում իմ ուխտնա, որ իմ զավակներն էլ ծառայեն Աստծուն, իմ ընտանիքը ծառայի Աստծուն, հավատարիմ լինենք, և մանավանդ եկեղեցասիրած եղբայրակցության ծիրը, ես շատ եմ սիրում իմ առաքելական եկեղեցին, բայց այս սերը ինձ առաջնորդել է եկեղեցասիրած եղբայրակցությունը, որ իր անուն ուղղակի եկեղեցասիրած չի, սա միայն անուն չի, այս տարիների ընթացքում 92 թվականից մինչև այսօր մենք սա տեսնում ենք եղբայրակցության մեջ, և եթե հարցնեք ինձ, հա ինձ համար եղբայրակցությունը, ես կասեմ, եղբայրակցությունը
իմ ընտանիքն է, իմ տունն է, այս բարի ամենա խորը ու ամենա իսկականի մաստով, որովհետև մենք մեր դժվարությունները, մաքարումները, նաև ուրախությունները կիսում ենք մեր եղբայրների, քույրերի հետ և ստացել ենք միշտ այս աջակցությունը, իմ կյանքի ամենածանր փորձության ժամանակ եղբայրակցության եղբայրներն ու քույրերը ինձ հետ են եղել ոչ միայն աղոթքով, այլ կարեկցանքով, ինչով կարեցել օգնել են Փառք Աստծո սրա համար, և մենք էլ այսօր կկամենանք, որ այս եղբայրակցության ծիրում շարունակենք, և ճիշտ ասած եղբայրակցության դերը իմ կյանքում անգնահատել է այնքանով, որ եղբայրակցության միջոցով ես Քրիստոսը այս եղբայրակցության միջոցով ինձ այցելեց, եկեղեցասիրած եղբայրակցության միջոցով. Եվ ես տեսնում եմ, որ ես միջև այսօր Տեր Հիսուս Քրիստոս գործում է մեր կյանքում այս եղբայրակցության միջոցով. Եղբայրակցությունը մեզ առաջնորդել է սիրել եկեղեցին իր գործառույթները, մենք ամեն կիրակի պատարագի ենք մասնակցում, Աստծո ներկայություն ենք վայելում, Քրիստոսին հաղորդակից ենք լինում, բայց այս ամենի հիմքը եղբայրակցությունից ստացած այս հավատն է, այս փորձառությունը, թե ինչպիսի հավատ կարամ ասեմ, ուղղակի պարզ, շատ պարզ հավատ, շատ պարզ, ոչ բարդացված, Սուրբ Գրքի պարզ ընկալում, Սուրբ Գրքի կարևորում, այս այ մեր եղբայրության մեջ ինչ որ ինձ տվել է Աստված, Աստվածաշնչի Աստծո խոսքի բարձր դիրքը, գնահատումը, կարևորումը մեր կյանքում, սրա իրագործումը, ոչ թե փորձել հասկանալ, բացատրել միայն ինչ-որ, այլ գործադրել Աստծո խոսքը և հավատալ, որ սա կյանքի լավագույն ճանապարհն է, և Աստծո խոսքը որպես կերակուր, որպես առաջնորդություն, որպես Աստծո ներկայության մեջ մտնելու միջոց գործածել և աղոթքը մանավանդ, եղբայրակցությունը ինձ սովորեցել է աղոթել, թե աղոթել է ինձ հետ, իմ եղբայրներն ու քույրերը, և թե աղոթքի կյանք ապրելու ամաղել, ու մինչև այսօր խթանում է, որ մենք աղոթքի կյանք ապրենք, և անկեղծ, եթե այս աղոթքի շնորը չլներ, աղոթքը չսովորած չլնենք պարզ Հիսուսին մոտենալ, իր ներկայությամբ մեջ մտնել, լսել իր ձայնը, իր առաջնորդությունը ունենալ Սուրբ Գրքի միջոցով, այսօր շատ դժվարություններ ուղղակի չենք կարող հաղթահարել, մանավանդ իմ կյանքի այդ ծանր փորձությունները, ուղղակի հնարավոր նույնիսկ ոչնչացած լինեի ես Փառք Աստծո սրա համար, երբ որ եղբայրակցությունը ձևավորվեց որպես աղոթքի խումբ, որպես ընտանիք. Ես հիշում եմ, երբ որ ռմբակոծություններ էր սկսվում, այդ գրատկայանքներն էին գնդակոծում մեր գյուղերը, եղբայրակցությունը սկսում էր աղոթել, մանավանդ երբ որ մեր աղոթաժողովների ժամանակ էր լինում, համարյա ամեն անգամ աղոթքից հետո ռմբակոծությունը դադարում էր, Աստված հրաշալի ձևով մեր աղոթներին պատասխանում էր, մենք ճանապարհին ոտքով գնում էինք, այն ժամանակ տրանսպորտ չկար, վառելանութի պակասություն կար, հազիվ էին ճարում, մենք ոտքով գնում ենք մոտակա գյուղերը, երբեմն եղել է, որ մոտ 10 կիլոմետր առավել ոտքով ձյան միջով գնացել ենք գյուղեր, որպեսի մարդկանց ավետարանի այդ պարզ պատգամը պատմենք, որ Տեր Հիսուս Քրիստոս եկել է աշխարհ մեղավորներին փրկելու համար, և ինքը կարող է մեզ այդ նոր կյանքը, հավիտենական կյանքը շնորհել, ինչպես Մայր Թերեզան ասում, միթե քո ունեցած լավ բանը չես ուզի կիսել ուրիշի հետ, և հիշում եմ, երբ որ եղբայրության անդամներին տեսնում են, ասում են, դուք հավատացյալ եք այդ 90-ական թվերին, երբ որ մի քիչ դժվար աղքատ պայմաններն, ասում են, ինչ գիտեք, ասում են, դուք մի տեսակ պսպաղում եք, փայլում եք մի տեսակ, այդ ուրախությունը ուղղակի վկայություն էր, հույսը, երբ որ մեր ժողովուրդն ասում էր, որ Ադրբեջանը հաղթելու է, մենք ասում ենք, մենք Աստծուց խոստում ունենք, մեր երկիրը ուրեմն պիտի գոյատևի, պիտի անցնի այս փորձության միջոցով, և այս խոստումներին ապավինելով այսպես ապրում էինք, ավետարանը տարածվում էր մեր գյուղերում, մանուկների հետ էինք աշխատում, և հոգևոր անպատկերացնելի ծարավ կար, հոգևոր մեծ զարթոնք էր սկսվել Իջևանում, և այս եղբայրակցության այս հավաքները, այս փոքր այս բջիջը եղավ են թթխմորը, որ
որի վրա հիմնվեց առաքելական եկեղեցին եւ մեր Տաուսի թեմը, որովհետեւ եղբայրակությունը շատ էր ցանկանում, որ հաղորդություն վերցնեմ, ես հիշում եմ, առաջի հաղորդությունը վերցրել եմ 93 թվականի, պես երբեմն եղել է, որ քահանան եկել է, համարի առանց պատարագի կամ ոչ ամբողջությամբ հաղորդություն տվել, մկրտության ժամանակ իհարկե ստացանք առաջին հաղորդություն, դրանից հետո մի քանի անգամ, բայց ոչ հատուկ եկել է Երևան 93 թվականի ապրիլի 15-ին, որպեսզի հաղորդություն ստանամ եւ զորավոր Աստվածածին եկեղեցում եւ անջնջել է այդ տպավորությունը, թե ինչ սքանչել էր, ես ասում եմ Երանի ես քահանաներին, որ միշտ էս ներկայության մեջ են Աստծո, էս սքանչելի տաճարի մեջ են եւ շատ էին երազում, որ Իջևանում էլ եկեղեցի ունենանք, Իջևանում էլ պատարագ լինի եւ եղբայրակությունը այդ ժամանակ բավականին հեղինակություն ուներ մեր իշխանությունների մոտ, անգամ իշխանավորներից ոմանք լսում էին, մեր տեղ էին տրամադրել շրջգործկոմի, այն ժամանակ դահլիճը տվել էին եղբայրակությանը, որպեսզի մենք աղոթաժողովներ անցկացնենք, լսում էին իրենք, եւ մեր Իջևանի շրջխորհրդի նախագահը այցելություններից մեկի ժամանակ ասաց, ինչ եք ուզում, երբ որ եղբայրակության անդամներով հանդիպել ենք իրեն, մենք ուզենք ձեզ ինչ-որ բանով աջակից լինենք, մենք խնդրեցինք եկեղեցու շենք, ես մի շենք կար քաղաքի կենտրոնում, որպես գրադարաններ ծառայի միջև, այդ ուրիշ ձևերի, ուրիշ նպատակներով էր օգտագործվել, բայց շատ նման էր եկեղեցու եւ այդ շենքը տրամադրվեց եւ եղբայրակությունը սկսեց այդտեղ հավաքները իրականացնել այդ շենքում։ Մի քանի տարի հետո թեմը այն ժամանակ Լոռու մարզը մեզ հետ էր, Գուգարաս թեմի մեջ էր մտնում Իջևանը, մեր շրջանը, առաջնորդի ուրեմն հովանավորությամբ, Մայրաթորի աջակցությամբ վերականգնվեց, վերանորոգվեց, վերաձևավորվեց որպես եկեղեցի եւ եղավ մեր քաղաքի առաջին եկեղեցին, որի անունը Սուրբ Ներսե Շնորհալի է, մինչեւ այսօր մենք այդտեղ պաշտում ենք Աստծուն եւ տեսնեք եղբայրության հավատացյալները ինչքան հնարավոր է օգնում էին, այդ ցեմենտն էին դատարկում, գաճը, այդպես փոշու մեջ մտած, բայց երջանկությամբ փորձում էին օգնել այդ շինարարությանը եւ ուրախանում էին կորեցոր տեսնելով իմ աշխատանքի վայրից, ես նստում արհեստանոցից նայում էի, թե ինչպես է պատերը բարձրանում, անգամ դիմել էինք այդ շինարարության ղեկավարին, կարանք մասնակցություն ունենք շինարարության, ասել էր ոչ, պետք չի, ինչքան օգնել եք բավական է, բայց օրեցոր ուրախանում էին, որ ահա զանգակատունն է կառուցվել, ահա այս խորանի մասը վերջացրին, գնում ենք, նայում ենք, աղոթում ենք այդտեղ եւ երբ որ եկեղեցին եղավ, բոլորս ներկայ էինք, փառք տվենք Աստծուն, եւ այսօր եղբայրության անդամներից մի քանի հոգի կամավորաբար ծառայում են Սուրբ խորանին, աջակցում են հոգեվորականների, միշտ ներկայ ենք պատարագին եւ սա մեր ներդրումն է եկեղեցու աճի մեջ, եկեղեցու ավետագործունեության մեջ, հոգևորականներին աջակից լինելը, իրենց թիկունքին կանգնել, իրենք էլ են վկայում, որ եղբայրակության անդամները իրենց մեջ քաջալերանք են եւ օգնություն են ոչ միայն այդ առումով, այլ ինչքան հնարավոր է փորձում ենք աջակցել հոգևորականներին, որովհետեւ հոգևորականը ի վիճակի չի միայնակ ամբողջ մի իր ամբողջ տարածքին սպասավորելու կամ մարդկանց հետ այդքան հանդիպումներ ունենալու, եղբայրակության այս ձևաչափը, այսպես ասենք, բավականին յուրահատուկ է, որովհետև լինելով սովորական աշխարական մարդիկ, ոչ հոգևոր հոգևորականի կոչում չունեցող մեր բոլոր սարկավագության ծառայողները, ոչ մեկը ձեռնադրված չեն, ովքեր որ խորանին ծառայություն են անում, եւ մենք ապրում ենք այն կյանքով, ինչ կյանքով մեր հասարակ ժողովուրդն ապրում, եղբայրակության անդամները իրենց ձեռքերով աշխատում են, ոչ մեկ ուղղակի այդպես քարոզիչ չի, ոչ մեկ ուղղակի այդպես վկայող չի, եղբայրակության ոչ մի անձամ չի վարձատրվում, այս բոլորը սիրով կամավոր ծառայություն է, որը կարծում ենք ուղղակի հարստություն է եկեղեցու համար, եղբայրակության գործունեությունից կուզեի հիշել ավետարանի պարզ քարոզչությունը Իջևանում, գյուղերում, տնային աղոթաժողովները, տներում հավաքվելը, մարդկանց այցելելը, հիվանդանոցներում քարոզելը, հիվանդները ուղղակի
կարծես հիվանդասենյակները փոխվում էին, իրենց մթնոլորտը փոխվում էր, կարծես երկինքը իջներ, ուղղակի հրաշքներ էր լինում։ Այդ ժամանակ ես կարծում եմ, որ ամբողջ Հայաստանում հոգևոր զարթոնք էր և Աստծո ներկայությունը, զորությունը ուղղակի շատ զգալի էր և մանավանդ մարդիկ հոգևոր ծարավ ունեին։ Մենք այդ ժամանակ իրավունք ստացանք ժողովրդական կրթության բաժնի մեր շրջանային ղեկավարից, որ դպրոցներում թե ոչ մի հատուկ այդպես չունեինք լիազորագիր եւ այլն, բայց իրենց թույլ տվությամբ պարզ մեր հավատացյալները սկսեցին դպրոցներում երեխաների հետ աշխատել, աշակերտների հետ, տարբեր դասարանների, կրտսեր դասարաններից տարականից մինչև 10-րդ դասարան եւ զարմանալի ազդեցություններ ունենում, երեխաները ուղղակի ցնծությամբ էին ընդունում եւ իրենց կյանքերը փոխվում էին եւ արդյունքը այն եղավ, որ Իջևանի 5 դպրոցների եւ մի քանի գյուղերի համար է Իջևանի բոլոր շրջանի գյուղերի դպրոցների այցելելու շնորհիվ ընդգրկեցին մոտ 1000 աշակերտ, որոնք երբ որ տուն էին գնում, ծնողներն էլ էին տեսնում, որ այս երեխաները փոխվել էին, ուղղակի աստծո խոսքը իրենց սրտերի մեջ էին գնում, էին տուն ասում էին, բա մայրիկ, գիտեք, անեսք տալը լավ չի, այս բաներ չպտի անեն, աշկաղուլունք չպտի կախեն և այլն, այս սովորել էին այս երեխաները և տեսնում ենք, թե ինչպես է իրենց մեջ էլ դասարանները, որտեղ ավետարաններ քարոզում, այս երեխաների մեջ սեր էր առաջանում միմյանց հանդեպ, ընդ որում սա հատուկ այդպես իրենց չեն պատվիրին, որ այսպես ապրեք, Աստված ուղղակի ներգործում էր իրենց մեջ և շատ բաներ բնական էր լինում Աստծո զորությամբ, Աստծո հոգու առաջնորդությամբ, որը մենք ուղղակի ականատես եղանք այդ հրաշքին և մեր եղբայրների հետ մի քանի օր զրուցում էի, ասաց, դա ուղղակի պարգև էր մեզ 90-ականների այս արթնությունը, դա մենք չէինք ինքներս ձեռք բերել, դա մեր աշխատանքը չէր, դա եղբայրակության տարիների, աղոթքների, մեր ավակների, եղբայրակության նախորդ սերունդների աշխատանքն էր, որը ուղղակի անձրևի նման թափվում էր մեր վրա ու ոռոգում և պտուղ տալիս։ Այսօր այդ դժվարություններ կա, այսօր այդ հոգևոր այս ծարավը, հոգևոր այս պահանջմունքները այս վիճակի չեն, թվում այսօր մենք ունենք ազատ երկիր, հոգևոր ազատություն, բայց մի բան ես մանավանդ այս վերջերս տեսնում եմ, եթե անգամ խորհրդային միության ժամանակ արգելված էր ավետարանը քարոզել, հատուկ օրենքներ կային, որոնք արգելում էին իշխանությունը, դեմ էր կանգնում եկեղեցու գործնեության ավետարանի քարոջությանը, ապա այսօր Հայաստանում ազատությունը, կարծես թե լիքնա ավետարանը ամենտեղ, մեդիայում, լրատվամիջոցներում տարբեր, բայց այսօր արգելքները մարդու սրտի մեջ են, այսօր փորձում ենք մենք նորից դպրոցներում պատանիների, մանուկների հետ աշխատել և տեսնում ենք ինչքան արգելքներ կան հենց մարդկանց մեջ, տարբեր պատճառներով առաջացած, այսօր մարդկանց սրտերն են փակ և այսօր սա մեծ դժվարություն է ներկայացնում, ես հիշում եմ այն ժամանակվա մանուկներին, պատանիներին, որոնք կարային մի ամբողջ ժամ լսեին ուրախությամբ և հարցեր տային, հետաքրքրվեին և այսօր 5-10 րոպե ուղղակի ձանձրալի է, չեն ուզում լսեն Աստծո խոսքից որևէ բան, եթե թեկուզ մատուցումը լավ չի, այն ժամանակ մարդիկ հոգևոր գրականություն ուղղակի ծարավի նման կլանում էին, այսօրվա սերնդի մոտ հոգևոր գրականության հանդեպ որևէ ոչ մեկի մտքով չի անցնի համարյա վերցնի կարդա, այսօր այս դժվարությունները կան և կարծում եմ, որ եղբայրակության այսօրվա կոչումն է, որ համապատասխան զորություն, համապատասխան ճանապարհներ գտնի այսօրվա այսպիսի սերնդին, թե պատանիներին, թե մանուկներին, որոնք լրիվ ուրիշ շատ ավելի վտանգավոր ազդեցություններ են ենթակա և ցավոք սրտի սպունգի նման կլանում են սրանք և մենք տեսնում ենք սրանք ազդեցությունը իրենց կյանքի վրա, շատ բացասական ազդեցություն, այսօր կարծում եմ, որ մեր եղբայրակության, թե եկեղեցու ամբողջ ուշադրությունը պիտի լինի այսօր նոր ճամփաներ տեսնել, նոր գործելակերպ, որպեսզի կարողանանք հասնել այս մարդկանց սրտերին, ես կարծում եմ, որ
սրա համար անհրաժեշտ է աղոթքի ավելի շատ կարևորում աղոթքի, որպեսզի մենք Աստծո զորությունն ունենանք, կարողանանք այս պատնեշները, որ այսօր մարդկանց սրտերի մեջ է հաղթահարել, հասնել այդ երեխաների, հոգիներին ու սրտերին, ոչ միայն երեխաների, այլ պատանիների, երիտասարդների, նաև ավագ սերնդի հոգիներին, սրտերին կարողանանք Աստված կարողանա մեր միջոցով դիպչել, եւ նաև կարիք կա այսօր մեր անձը ուրանալու, մեր հարմարավետությունը դուրս գալու, ռիսկի դիմելու, հոգևոր այսպես քաջության, որպեսզի կարողանանք այսօրվա իրավիճակում ավետարան, այսօրվա ավելի դժվար իրավիճակում, թվում է հեշտ է, բայց շատ ավելի դժվար է այսօրվա իրավիճակը, եւ եղբայրակությունը կարծում եմ, որ այսօր յուրահատուկ դեր ունի, այսօր փառք Աստու եկեղեցու նորոգության համար, եկեղեցու մեջ եղող հոգևոր արթնության համար, հոգևորականների այս զորացման համար, եկեղեցու գործունեություն այսօր մանավանդ Տավուշի թեմում այնպիսի չափերի հասել, որ երբեք չի եղել, եւ մենք տեսնում ենք այս առաջընթացը, բայց եւ նայելով այս ամենը տեսնում ենք, որ եղբայրակությունը մի գործառույթ ունի, որ յուրահատուկ է, յուրահատուկ եւ նման չի ոչ հոգեորականի գործառույթին, ինքը տալիս է մի բան, որը յուրահատուկ է, ինչպես մատերի մեջ ճկույթը ինքը յուրահատուկ է, թեև փոքր է, բայց ինքը իր դերն ունի։ Այդպես էլ այսօր տեսնեմ, որ եղբայրակությունը նորից իր ամփոխարին դեր ունի, եւ մանավանդ կարևոր դեր է այսօր հայրաքելական եկեղեցու, այս մեր Քրիստոսա հիմն կառույցի մեջ, եւ պիտի այդ դերը այսօր վերարժևորի եւ կարողանա այսօր նոր իրավիճակում նորովի կարողանա այս մարտահրավերին դիմակայել, եւ ես հավատում եմ, որ մենք այդ պոտենցիալը, հնարավորությունը ունենք, որովհետեւ Աստված մեզ այնպիսի բան ա տվել, այնպիսի հոգևոր փորձառություն, որը ես անկեղծ ասած եղբայրակությունից եմ ստացել, եւ գտնում եմ, որ սա մեր հայերի փորձառությունն, առաքելական եկեղեցու ծիրի մեջ եղող փորձառությունն ա, մեր այսօրվա ժամանակակից աշխարհը, մեր հասարակ պարզ մարդու համար, աշխարական մարդու համար, եւ սա իր ուրույն դերն ունի, նաեւ կան այսօր եկեղեցուն երիտասարդ միություն, երիտասարդած միություններ, համայնքներ, եկեղեցական համայնքներ, եւ կարծում եմ, որ եղբայրակություն ուղղակի լինելով պիտի հարստացնի եկեղեցու մեջ, լինի այն թթխմորը, լինի իր ունեցած լավագույնը տվող, ինչպես որ միշտ եղել է եկեղեցին, եւ փառք Աստծո, շնորհակալ ենք, որ մենք հոգևորականներ ունենք, որոնք սա գնահատում են, մեզ աջակցում են եւ քաջալերում են, այսօր էլ մանավանդ մեր թեմի առաջնորդը Բագրատ Սրբազանը ամեն ձևով եղբայրակությանը կոչ անում, որպեսզի մեր գործառույթը շարունակենք եւ քաջալերող դերով ամեն միշտ մեզ քաջալերողի դերը մահանդես գալիս, շնորհակալ ենք այս ամենի համար, եւ կարծում ենք, որ դեռ Աստծո փառքի համար եկեղեցասիրացը շատ բան ունի անելու, եւ մենք էլ պիտի մեր կյանքերը ծառայեցնենք այս նպատակին, իմ ամենամեծ երազանքն էն կլինի, որ իմ զավակները այս եղբայրակության կարողանամ եղբայրակությունից առածը ժառանգություն թողեմ առաջի հերթին իմ դստրիկներին, որպեսզի այս սքանչելի կյանքը, որ Քրիստոսը մեզ տվել է, կարողանա շարունակական լինել, եւ կուզեի, որ իրենք էլ ծառայեն հենց եղբայրակության ծիրում, այսօր իրենք եկեղեցու մեջ գործառույթներ ունեն, թեմի մեջ, բայց շատ կուզեի, որ եղբայրակությունը ինչպես իմ հարազատ տունն է, իրենց հարազատ տունն էլ մնա, եւ մեր Տեր Աստվածը փառավորվի, ամեն։